Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերկինս ես Սուրբ Եղիցի անուն քո, եկես սե արքայություն քո, եղիցին կամք քո, որպես հերկինս եւ հերկրի։ Ասած մեր հանապազորդ տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողուք մերոց պարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարեզի, քոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն, իմաստություն հոր Հիսուս, տուր ինձ իմաստությունս բարիս խորել եւ խոսել եւ գործել առաջի քո հավերաժ ժամ։ Ի չար խորհրդոցի բանից եւ ի գործոց փրկյազիս եւ ողորմյա քո արարածոց եւ ինձ բազմամեղիս։ Ամեն։ Ոնց եք, լավ եք։ Հարկ Աստծո, լավ, շատ լավ։ Դեռ չէ։ Մենք Մատթեոսի ավետարանի վերջին հատվածը այսօր պիտի ընթերցենք։ Իհարկե դեռ մենք ավետարանի սերտողության ավետարանական հատվածը այդքանով ավարտած չենք լինի, որտեղ մենք շարունակության մեջ դեռ ունենք համբարձման պատմությունը, որին պիտի մենք անդրադառնանք, որից հետո գուցե մենք միասին նաև կքննարկենք, նաև կարող եք առաջարկել, թե որ գիրքը ավետարանի, նոր կտակարանի ավելի ճիշտ, որ գիրքը կցանկանաք, որ մենք սերտողության այս օրերին ուսումնասիրենք, գուցե եւ շարունակենք հերթականությամբ գործ կառաքելոց, հետո առաքելական թղթեր կամ եթե հատուկ առաջարկներ կլինեն, գուցե նաև մենք այդ առաջարկներին կլսենք։ Իսկ 11 աշակերտները գնացին Գալիլեա, այն լեռը, ուր Հիսուս իրենց հետ ժամադրվել էր։ Երբ նրան տեսան, երկրպագեցին նրան, իսկ ոմանք երկմտեցին։ Եվ Հիսուս մոտենալով խոսեց նրանց հետ ու ասաց. Ինձ է տրված ամեն իշխանություն երկնքում եւ երկրի վրա։ Ինչպես Հայրն ինձ ուղարկեց, ես էլ ձեզ եմ ուղարկում, գնացեք ուրեմն աշակերտ դարձրեք բոլոր ազգերին։ Նրանց մկրտեցեք Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Ուսուցեք նրանց պահել այն բոլորը, ինչ որ ձեզ պատվիրեցի, եւ ահա ես ձեզ հետ եմ բոլոր օրերում մինչև աշխարհի վախճանը։ Քրիստոս իր աշակերտներին կրկին հանդիպեց Գալիլեայում, որտեղ որ շատ հստակ ու կարծում եմ եկեղեցու հաստատման համար շատ կարևոր պատգամ տվեց, ոչ միայն ասելով կամ պատվիրելով, թե գնացեք, քարոզեցեք, մկրտեք մարդկանց Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով, այլ նաեւ շատ կարևոր մի պատգամ, որ ասեց, ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վախճանը։ Այսինքն այն առաքելության, որ Քրիստոս իր աշակերտներին ուղարկեց, պարզապես չուղարկեց այսպես բախտի կամ հաճույքին, այլ
Աստված իր տնօրինությամբ, իր օրհնությամբ միշտ իր աշակերտների կողքին եղավ, ինչպես որ յուրաքանչյուր քրիստոնյայի եւ ոչ միայն քրիստոնյայի յուրաքանչյուր մարդու կողքին է Աստված, պարզապես այստեղ շատ կարևոր հարց է, թե մենք մարդիկս որքանով Քրիստոսին ցանկանում ենք տեսնել մեր կյանքում կամ որքանով չենք ցանկանում։ Գալիլեայի լեռան վրա այդ հավաքը, որտեղ որ Քրիստոս իր աշակերտներին հավաքեց, նաև հիշեցնում է լեռան քարոզը։ Եթե կհիշեք նաև, որ կրկին Գալիլեայում տեղի ունեցավ լեռան քարոզը, որտեղ Քրիստոս հավաքեց իր 12 առաքյալներին, չէ, լեռան քարոզը տեղի ունեցավ, երբ որ արդեն ընտրել էր 12 առաքյալներին եւ նրանց վերցրեց առանձին միտեղ գնաց, որպեսզի իր աշակերտներին ուսուցանի, ինչ պիտի քարոզեն, որն է Քրիստոսի վարդապետությունը, ինչ է Քրիստոս ակնկալում, ինչ պատվիրաներ ու պատգամներ է Քրիստոս տալիս, այսինքն նախ Քրիստոս իր աշակերտներին պիտի պատրաստեր եւ դա կրկին տեղի ունեցավ, եթե հիշում եք, Գալիլեայի լեռան վրա։ Եվ հիմա արդեն Քրիստոս իր երկրային կյանքի ավարտին նորից իր աշակերտներին համախմբում է կրկին Գալիլեայի լեռան վրա։ Այստեղ արդեն առաքյալներին տեսնելով արդեն պատրաստ Քրիստոսի առաքելությունը երկրի վրա շարունակելու եւ Քրիստոսի տեղը զբաղեցնելու երկրի վրա։ Այստեղ բառացի պետք չի իմ ասածը բնականաբար հասկանալ, ես նկատի ունեմ այն, որ այն ինչ որ պիտի շարունակեր անել Քրիստոս, պիտի անեին առաքյալները։ Եվ սա շատ այսպես մի տեսակ բարձր, անհասանելի առաքելություն չէ, որովհետև այդ նույն առաքելությունը տրված է մեզանից յուրաքանչյուրիս։ Մենք այսօր երկրի վրա կոչված ենք հենց անելու այն ինչ որ Քրիստոս կաներ երկրի վրա։ Այս յուրաքանչյուրիս առաքելությունը։ Եթե մենք մեզ համարում ենք քրիստոնյա, ուրեմն մենք պիտի այս երկրի վրա անենք այն ինչ որ կաներ Քրիստոս մեր փոխարեն։ Իհարկե գուցե կարող է առաջին հայացքից բարդ թվալ կամ դժվար թվալ, բայց ամեն դեպքում ուզենք թե չուզենք, սա մեր առաքելությունն է։ Եվ այստեղ ոչ մի բարդ բան չկա, որովհետև Քրիստոս նաև մեզ սովորեցեց, որ ինքը մեզ հետ է։ Եթե մանավանդ մենք այս առաքելության մեջ ենք, ուրեմն Քրիստոս միշտ մեզ հետ է։ Գալիլեայի այս լեռը նաև հիշեցնում է Թափոր լեռը։ Հիշում եք Թափոր լեռան վրա ինչ տեղի ունեցավ, հա, Քրիստոսի պայծառակերպությունը։ Այսինքն Համբարձման լեռը նույնպես։ Երբ որ հետաքրքիրը գիտեք որն է, երբ որ Աստված որոշել է կամ որոշում էր շատ կարևոր խորհուրդ բացահայտեր մարդկանց կամ իր աշակերտներին, Աստված բոլորին հրավիրում է լեռան վրա։ Բոլոր կարևոր տնօրինական խորհուրդները Քրիստոս բացահայտեց իր աշակերտներին այս կամ այն լեռան վրա, ինչ որ բարձրունքի վրա։ Այսինքն այդ բարձրության վրա բացահայտվում է Աստված, բացահայտվում է Աստծո կամքը։ Իհարկե փոխաբերական իմաստով այդ բարձրունքը խորհրդանշում է առաքինությունների բարձրունքը, հավատքի բարձրունքը, առաքինությունների բարձրունքը, որովհետև եթե մենք ուզում ենք աստվածային այդ հայտնություններին հաղորդակից լինել եւ Աստծո կամքը ճանաչել ու բացահայտել, շատ կարեւոր է, որ մենք այդ առաքինությունների բարձրունքով առաջնորդվենք եւ այդ առաքինություններով կարողանանք մեր հոգեվոր կյանքը բարձրացնել։ Ուստի Քրիստոս մինչև իր համբարձումը անձնապես հայտնվեց իր բոլոր աշակերտներին եւ բոլորին ցույց տվեց այդ առաքինությունների բարձրունքը, որովհետեւ այն առաքելությունը, որին որ կոչված էին իր աշակերտները, այդ առաքելության մեջ հաստատուն մնալու ամենակարևոր պայմանը այդ բարձրության վրա մնալն է։ Այդ բարձրության մեջ Աստծո կամքին եւ Աստծո տնօրինական խորհուրդներին հաղորդակից լինելն էր։ Այս հատվածում վկայում է նախ եւ առաջ ավետարանիչը, որ Քրիստոս իր իշխանությունը տվեց իր աշակերտներին։ Շատերը կարող են ասել, թե այդ ինչ իշխանության մասին է խոսքը։ Ասենք ուղղակի այսպես խոսքով ասելով, իհարկե ոչ։ Քրիստոսի իշխանությունը բացարձակ էր եւ անառարկելի
Հենց միայն այն պատճառով, որ Քրիստոս խաչվեց եւ հարություն առավ։ Արդեն խաչվելուց եւ հարությունից հետո Քրիստոսի իշխանությունը անառարկելի իրողություն է։ Եվ կասկածի տակ դնել հնարավոր չէ։ Քիչ հետո գուցե մենք սրան ավելի մանրամասը կանդրադառնանք, խոսքս հատկապես հարության խորհրդին է վերաբերում, որովհետև շատ հաճախ մարդիկ նույնիսկ հարության խորհուրդն են կասկածի տակ դնում, բայց հավատացյալ մարդու համար Քրիստոսի իշխանությունը, այսինքն Քրիստոս մեռավ եւ հարություն առավ, քանդեց դժոխքը, ուրեմն սրանից ավելի մեծ վկայություն, որ Քրիստոս Մեսիան է, Աստված է, ուրեմն որտեղից մենք կարող ենք գտնել։ Եվ եթե Քրիստոս Մեսիան է, Քրիստոս Փրկիչն է, ուրեմն ոնց ենք մենք իր իշխանությունը, հեղինակությունը կասկածի, արդեն դառնում է անառարկելի։ Քրիստոս Տերն է ամբողջ տիեզերքի, ամբողջ աշխարհի, բոլոր մարդկանց։ Եվ Քրիստոս դա ցույց տվեց, նորից եմ ընդգծում, ոչ միայն, բայց հատկապես եւ առավել եւս Քրիստոս դա ցույց տվեց իր մահվամբ, իր խաչելությամբ եւ իր հարությամբ։ Քրիստոս նաև հետո իշխանություն տալուց բացի իր աշակերտներին առաքեց քարոզելու եւ մկրտելու, որովհետեւ Քրիստոսի պատգամներն ու Քրիստոսի վարդապետությունը պիտի տարածվեր ամբողջ աշխարհով մեկ։ Մարդիկ պետք է որ հաղորդակից լինեին աստվածային ճշմարտություններին։ Եվ այդ ճշմարտությունները պիտի վկայեին Աստծո հավիտենական ներկայության մասին մեր կյանքում։ Այսօր մենք շատ հաճախ ուզում ենք Աստծո ներկայության երաշխիքներ ունենալ։ Այսօր շատ հաճախ մենք մտածում ենք, ինչու Աստված մեր կողքին չէ, ինչի Աստված մեզ չի օգնում, ինչի Աստված այս բաները չի անում, մանավանդ այնպես ինչպես որ մենք կկամենայինք։ Բայց իրականում յուրաքանչյուրս մինչև այս հարցերի պատասխանները կփնտրենք, նախ եւ առաջ կարևոր է հասկանալ մենք որքանով առաքված ենք։ Քրիստոս մեզանից ինչ է պահանջում։ Իր աշակերտներին տվեց հստակ պատգամներ. գնացեք, քարոզեք, մկրտեք բոլոր ազգերին։ Առաքյալները Քրիստոսի այս պատգամը, Քրիստոսի այս տված այս առաքելությունը իրականություն դարձրեցին նույնիսկ իրենց կյանքի գնով։ Բայց Քրիստոս յուրաքանչյուրիս, մեզ յուրաքանչյուրիս էլ տալիս է հստակ առաքելություն ու պատգամ։ Եվ այդ պատգամները, այդ առաքելությունը Քրիստոսի մենք բացահայտում ենք հենց ավետարանում։ Քրիստոսի օրինակի, Քրիստոսի պատվիրանների մեջ, եւ մենք պետք չի սպասել հատուկ, որ Քրիստոս այսպես հատուկ մեզ կհայտնվի ու մեզ ինչ-որ բան կասի, ինչպես որ շատ հաճախ մարդիկ ասում են, որ ինչ-որ մի նշանով մենք հավաստիանանք, որ Աստված այս իրավիճակում կամենում է, որ մենք այսպես կամ այնպես վարվենք։ Գիտեք, այնքան երբեմն սնոտիապաշտությունը անհեթեթության կարող է հասնել մեր իրականության մեջ, որ նույնիսկ ապշել կարելի է։ Ասենք մարդիկ կարող են գնալ ինչ-որ մտքին մի բան կա, կամ մի ցանկություն, կամ ինչ-որ պլաններ ունի մարդը, օրինակ, հա, ասենք մարդը գնում է որպեսի հարցազրույցի, որպեսի աշխատանքի ընդունվի։ Ասենք կարող է մտքով անցնի, բացի Աստվածաշունչը պատահական է, չկարդա ինչ-որ միտող ու փորձի հասկանալ իրեն կընդունեն, թե ոչ աշխատանքի։ Ես ամենամեղմ օրինակն եմ բերում։ Ասենք այդպիսի մի օրինակ հանդիպեցի, երբ որ մարդը ասում է իմ բարեկամներից մեկը ինձ ասել է, որ երբ որ տանից դուրս ես գալիս, տան դուռը փակում ես, առաջին խոսքը բառը կարող է շրջապատից որ լսես, դա կլինի քո, ասենք, կյանքի ուղին կամ ճանապարհը կամ ճակատագիրը։ Ասենք մարդը կարող է մի այնպիսի աբսուրդ բան լսի, որ ամբողջ կյանքը խորտակվի մարդու։ Եվ ես նման դեպքում մարդուն ասում եմ, որ ես չեմ կարող անել ամեն բան, որ դու հիշողությունից ջնջես, քո հիշողությունից ջնջես այդ խոսքը, բայց հիմա դու որոշում ինքդ պետք է կայացնես։ Դու ես քո կյանքի տերը, թե ինչ որ սնոտիապաշտական այդպիսի դրսևորումներ, որոնք որ չգիտես, քեզ ուր են հասցնելու։ Ու շատ հաճախ ընկնում են ստրես, մարդիկ ընկնում են ինչ որ այսպես վախերի ու ներշնչանքների մեջ, եւ սկսում են իրենց կյանքը կործանել։ Երբեք չի կարելի այսպես առաջնորդվել։ Պատահականության սկզբունքով տարբեր իրավիճակների համար Աստծուց պատասխաններ ակնկալել։
կամ ասենք ինչ է նշանակում, ասենք ես գնում եմ աշխատանքի ընդունվեմ, մի հատ Աստվածաշնչից մի հատված բացեմ, կարդամ, տեսնեմ կընդունվեմ, թե ոչ։ Փոխարեն այդ ամեն ինչի փոխարեն նորմալ պատրաստվի, գնա, դիմիր եւ ստացի պայքարիր ու ստացիր այն ինչ որ քեզ ինչին դու արժանի ես։ Երբ որ մարդը չի հասկանում կամ չի գիտակցում ինքը ինչի արժանի, բնականաբար ընկնում է այսպիսի սնոտիապաշտական դրսևորումների մեջ։ Հետևաբար Քրիստոս, եթե ինչ-որ բան մեզ ունի ասելու, միայն ավետարանն է, ուրիշ աղբյուր կամ ուրիշ միջոց գոյություն չունի։ Եվ իրապես մենք պիտի փորձենք հրաժարվել այդ արատավոր պրակտիկայից, Աստվածաշունչը պատահական էջ բացել ու պատահական հատված կարդալ ու իմանալ դա մեր մտքինն է թե ոչ, կամ այդ ինչ-որ մի բան Աստված այս նշանա թե ոչ, Աստված ինչ-որ բան մեզ ասում է թե ոչ։ Որոշումը պետք է կայացնել եւ անել այդ որոշումը։ Եթե ես կյանքում ունեմ որևէ նպատակ եւ կամ որևէ խնդիր է դրված իմ առաջ, որ ես այս բանը պիտի անեմ, ես որոշում եմ ու անում եմ։ Եթե իմ նպատակը, ես գիտեմ, չէ, որ իմ նպատակը մղումը այդ ինչ-որ բան անելու բարի է, Իսկ պետք չի սպասել երկնքից մի հատ ձայն հնչի, ասի դա լավ է թե վատ է, դա կլինի թե չի լինի։ Կանեմ կերևա կլինի թե չի լինի։ Բայց եթե ես գիտեմ, որ իմ ցանկությունը, իմ նպատակը բարի, ուրեմն դա Աստծո կամքի համաձայն է։ Չէ՞ որ Աստված ինձ տվել է հնարավորություններ, Աստված ինձ տվել է շնորհներ, եւ եթե ես կարողանում եմ, եւ ես գիտեմ, որ կարող եմ այսինչ ծրագիրը կամ այսինչ միջոցառումը կամ այսինչ որևէ բան որ անում եմ, իսկ պետք չի հատուկ նորից հավաստիացում։ Այն շնորհները, այն միտքը, այն ծրագրերը, որ արդեն հղանում ես, որոշում ես իրագործել, արդեն դրանք վկայում են, որ այդ ամեն ինչ Աստծուց է քեզ տրված։ Բա որտեղից այդ ամենը քեզ։ Աստված տվել է, որ դու դա կիրառես։ Հիմա ես չեմ ասում, որ մենք իդեալականորեն ամեն ինչ կատարելապես կիրառում ենք, լիարժեք այդ շնորհները կարողանում ենք բարիքի վերածել, չէ, բնականաբար թերություններ ու տկարություններ ունենում ենք, բայց Աստված մեզ տվել է նաև հնարավորություն որոշում կայացնելու, ախր։ Ինչի ենք մենք անընդհատ վախենում այդ որոշում կայացնելուց։ Ամենամեծ խնդիրը մեր հոգևոր կյանքի համար սա է, երբ որ մենք խուսափում ենք պատասխանատվությունից, որտեղ ցանկացած կայացրած որոշում ենթադրում է պատասխանատվություն։ Իսկ Քրիստոս յուրաքանչյուրիս տվել է հստակ առաքելություն, եւ եթե կուզեք այդ առաքելությունը պարզ ու մեկ բառով երջանիկ եղեք, կարող եք երջանիկ լինել, գոնե ձեզ համար ապրեք եւ երջանիկ ապրեք։ Ես նկատի չունեմ եսակենտրոնությունը, բայց լիարժեք մարդ եղեք, սա յուրաքանչյուրիս առաքելությունն է։ Գոնե մարդ լինելը յուրաքանչյուրիս առաքելություն է։ Այս առաքելությունը գոնե մենք կարող ենք իրականություն դարձնել, թե ոչ։ Հաջորդ պարագան այս հատվածում Քրիստոս խոստացավ, որ միշտ կլինի իր աշակերտների հետ։ Ուրեմն Քրիստոս նաև խոստացավ, որ միշտ կլինի ներկա յուրաքանչյուրիս կյանքում։ Քրիստոսի հավիտենական ներկայությունը մեր կյանքի, մեր երջանկության, մեր հոգու փրկության ամենակարևոր եւ ամենահիմնական գրավականն է։ Մենք շատ հաճախ ենք տալիս այսօր այս հարցը, թե ինչու Աստված լքեց մեզ, ինչու Աստված մեզ թողեց։ Անկեղծ ասած մենք այնքան ենք անդրադարձել այս թեմային, որ թվում է թե վաղուց այս թեման պետք է որ սպառված լինի, բայց իրականում այդպես չէ։ Մարդը անընդհատ իր բոլոր փորձությունների ու ձախորդությունների մեջ, անընդհատ մանավանդ իր փորձությունների մեջ մարդը մտածում է Աստված իրեն լքել, այ որ Աստված իրեն չլքեր, իր մոտ այս ամեն ինչը կստացվեր։ Իսկ ինչքան ենք մենք լքում Աստծուն։ Այդ դեպքում ով է բողոքողը։ Այդ դեպքում Աստված պիտի բողոքի։ Աստված երբեք չի բողոքում։ Աստված շարունակում է սպասել, տալիս է մեզ հնարավորություն։ Պատկերացրեք, որ շատ հաճախ այդ փորձությունների ու տառապանքների մեջ է դրսևորվում Աստծո շնորհը։ Գուցե շատ աբսուրդ բան թվա առաջին հայացքից, բայց մարդը մինչև այդ փորձությունները չի հաղթահարում, Աստծո շնորհները իր մեջ չեն բյուրեղանում եւ չեն դրսևորվում։
Ինչքան մարդը խուսափում, ես չեմ ասում մենք ստիպելով մեզ կամ կեղծ, այսպես օրակարգեր ստեղծելով գնանք ընկնենք փորձությունների մեջ։ Երբեք Քրիստոս նման բան մեջ սովորեցրեց, որ այսպես ստիպողաբար զորով գնացեք փորձությունների մեջ ընկեք, հաղթարեք, ասեք թե ինչքան ուժեղ եք դուք, չէ։ Ապրեք ձեր կյանքը ինչպես որ կարող եք, բայց եթե կլինեն փորձություններ, այդ փորձությունների մեջ թող բյուրեղանան այն շնորհները, որ Աստված ձեզ տվել է։ Կիրառեք այդ շնորհները, իրականություն դարձրեք այն առաքելությունը, որը որ Աստված յուրաքանչյուրից տվել է։ Իհարկե մենք ամփոփելով առհասարակ այն ինչ որ Քրիստոս իր առաքյալներին սովորեցրեց, իդեմս իր առաքյալների սովորեցրեց մեզանից յուրաքանչյուրի ամենակարևոր հարցը, ի վերջո Քրիստոս մեր կյանքում ներկա է թե ոչ։ Հիմա երևի թե սա ամենակարևոր հարցն է, որ մենք պիտի այս հատվածը ամփոփելով եւ Քրիստոսի այն ինչ որ Քրիստոս ուսուցանեց, այն ինչ որ Քրիստոս քարոզեց ու պատվիրեց, այդ ամբողջը ավետարանում, եթե մենք այսպես իմի բերենք եւ փորձենք հարց ձևակերպել, երևի թե սա է ամենակարևոր հարցը։ Հիմա Քրիստոս իբրև Աստված յուրաքանչյուրիս կյանքում ներկա է թե ոչ։ Մենք իհարկե Աստծուն լիարժեք բացահայտել եւ ճանաչել չենք կարող, բայց հասկանալի է, որ Աստված ինքն է մեզ բացահայտվում եւ ճանաչում ենք Աստծուն այնքանով, ինչքանով որ Աստված ինքը բացահայտվում է մեզ։ Պարզապես մենք պիտի կարողանանք մեր կյանքի ընթացքում անընդհատ այդ բացահայտումը անել, հետևելով աստվածային հայտնություններին, պատգամներին, որոնց որ մենք ծանոթանում ենք, հաղորդակից ենք դառնում ավետարանում։ Երբ որ այն ժամանակ Քրիստոս ծնվեց 2000 եւ ավելի տարիներ առաջ ծնվեց Պաղեստինում, հիշում եք ինչ տեղի ունեցավ։ Մի մանուկ ծնվեց մի քարայրում, բայց հանկարծ Հերովդեսը կատաղեց եւ որոշեց Հիսուսից սպանել։ Վախեցավ մանուկ Հիսուսից, որտեվ ականջին հասավ, որ հրյաների թագավորն է ծնվել եւ որոշեց վերացնել այդ ապագա թագավորին։ Սա էլ բացառիկ օրինակ է։ Փոխանակ դու լինես թագավոր, դու ուզում ես լուրերով քեզ հասած թագավորին սպանել։ Արդեն այս որոշումը ենթադրում է, որ դու քո տեղում չես։ Սա շատ նման չի այսօր մեր օրինակին, այսօրվա մեր կյանքի օրինակին։ Փոխարենը լինենք այն ինչ որ ենք եւ կարող ենք լինել, մտածում ենք թե դիմացին ինչի է այսպես։ Ինչի է մեզանից լավը կամ մեզանից վատը, չգիտեմ, կարևոր չի լավ կամ վատ։ Մինչև երբ որ Հիսուս մինչև իր քարոզչությունը սկսել է 30 տարեկանից հետո 3 տարվա ընթացքում Հիսուս քարոզեց աշխարհում ու այդ 3 տարին բավական եղավ, որով որ Քրիստոս փոխեց ամբողջ աշխարհի ընթացքը։ Եվ իհարկե սկզբում բոլորը քարոզչության սկզբում Քրիստոսի բոլորը հիանում էին նրա վարդապետությամբ, նրա հրաշքներով, նրա խոսքերով, բայց հենց այն պահին, որ Քրիստոս հայտարարեց ես եմ Մեսիան, ես եմ Փրկիչը, մարդիկ կատաղեցին։ Մարդկանց մեջ սկսվեց խնդիր առաջանալ։ Եթե Քրիստոս է Մեսիան, ուրեմն մենք բոլորս ունենք կրկին պատասխանատվության հարցն է ծառանում մարդու առաջ։ Ուրեմն մենք ունենք պատասխանատվություն այս մարդու առաջ, բայց մենք պատրաստ չենք այդ պատասխանատվությունը վերցնելու, ուրեմն սպանենք Քրիստոսին։ Ի վերջո սա եղավ։ Այս ամենը տեղի ունեցավ, այն ինչ որ մենք, եթե շատ համառոտ ներկայացնենք, տեսնում ենք Քրիստոսի երկրային կյանքի տարիների ընթացքին։ Բայց գիտեք, ամեն մարդ կարող է իրեն հռչակել Աստված։ Նույնիսկ այսօր մեր օրերում կարող է ինչ-որ մեկը մտնել ներս ու ասել, հայտարարել ես Քրիստոսն եմ։ Նման դեպքեր եւ զավեշտալի նույնիսկ եղել են մեր փորձառության մեջ։ Բայց ուղղակի այդպես հայտարարելով չէ, իհարկե ամեն մարդ կարող է հայտարարել, բայց այդ հայտարարությունը պետքա տեղ լինել, որտեղ վարքյաններ են անհրաժեշտ, որպեսզի ապացուցես, որ դու կապ չունես այդ հայտարարության հետ եւ Աստծո հետ առհասարակ, ուր մնաց, որ դու լինես Քրիստոսը։ Իսկ իրականում Քրիստոսի պարագային
Քրիստոս ուներ բոլոր փաստերն ու ապացույցները, որ ինքը իրականում մեսիան է եւ փրկիչն է։ Եվ շատ հստակ Քրիստոս ասաց, իմ խոսքերին չեք հավատում, իմ գործերին հավատացեք։ Իսկ գործերը առավել քան խոսուն էին։ Հիսուսի վեհությունը, Հիսուսի խոսքը, Հիսուսի անկեղծությունն ու քաջությունը ոչ մեկ Քրիստոսի նույնիսկ այն այսպես ողերիմ հակառակորդները Քրիստոսի, որ ուզում էին սպանել, չկարողացան Քրիստոսին ասեին ինքը սուտ է ասում։ Քրիստոս երբեք ոչ մեկից ներողություն չխնդրեց, որտեղ ինքը անմեղ էր եւ որևէ մեկի հանդեպ Քրիստոս հանցանք չգործեց։ Քրիստոսի հրաշքները հերքել ոչ մեկ չկարողացավ։ Լավագույն դեպքում ասում էին սատանայի իշխանությամբ է անում։ Էս էր։ Ուրիշ կերպ, որևէ ուրիշ կերպ, ոչ մեկ չկարողացավ Քրիստոսի հրաշքները հերքել։ Նույնիսկ ասում եմ այն մարդիկ, որ աշխարհում ամենաշատն էին շահագրգռված Քրիստոսին սպանելու եւ հերքելու այն ամեն ինչ որ Քրիստոս անում էր։ Քրիստոսի հրաշքները կասկածի տակ երբևէ չդրվեց։ Քրիստոսի խոսքերը երբևէ կասկածի տակ չդրվեց։ Ոչ մեկ աշխարհում այն ժամանակ Պաղեստինում ոչ մեկ Քրիստոսի որևէ ասացի պարագային չասեց սուտ է ասում։ Նման բան չեք գտնի ավետարանում։ Քրիստոս կատարյալ անմեղ էր։ Եվ որևէ մեկը չէր կարող ասել, որ Քրիստոս այսինչ մեղքը գործել է երկրային իր կյանքի տարիների ընթացքին։ Բա ինչի են քահանայապետները այդքան տանջվում, այդքան փորձում ինչ-որ պատճառ բռնել, գոնե մաքսիմալ օբյեկտիվ, որ ասեին Քրիստոսին խաչի հանենք։ Չեղավ այդ պատճառը, չեղավ այդ առիթը։ Դուք պատկերացնում եք, եթե հանկարծ Քրիստոս մի բան սխալ աներ, բավական էր այդ սխալը մի փոքրիկ սայթակում անգամ, որ մի անգամից Քրիստոսին մեղադրեին ու սպանեին։ Բայց եթե հիշում եք մեղադրանքը ինչ էր Քրիստոսի, ոչ որ մեղավոր է, խաբել է, թալանել է կամ չգիտեմ, սուտ է խոսել, չէ, ընդամենը որ ինքը իրեն Աստված է հռչակում։ Ընդամենը սրա համար խաչեցին Քրիստոսին, մենակ նրա համար, որ ինքը լինելով Աստված, ինքն իրեն Աստված է հռչակում։ Հետևաբար Քրիստոսի հարությունը եկավ ի վերջո փաստելու եւ մի տեսակ այսպես ամփոփելու այն ինչ որ Քրիստոս պատվիրեց, Քրիստոս խոսեց իր 3 տարիների ընթացքին, Քրիստոս իր ուսմունքը քարոզեց մարդկանց սովորեցրեց։ Քրիստոսի հարությունը եկավ այդ ամենի ճշմարտացիությունը փաստելու եւ վկայելու։ Թեև որքան էլ որ Քրիստոսի հարության փաստը մեր հավատքի ամենակարևոր պայմանն է, շատ մարդիկ նույնիսկ այսօր կասկածի տակ են դնում նաև Քրիստոսի հարության հանգամանքը եւ Քրիստոսի հարության փաստը ասելով, որ ինչ վկայություններ կան կամ ինչ փաստեր կան, որ Հիսուս հարություն է առել։ Գիտեք, առաջին ամենակարևոր փաստը մեր Սուրբ եկեղեցին է։ Քրիստոսի եկեղեցին է։ Սա ամենակարևոր փաստն է, որ կա գոյություն ունի Քրիստոսի եկեղեցին, ոչ միայն կա ու գոյություն ունի, այլ ապրում է, ստեղծագործում է, աղոթում է, շնչում է, արտաշնչում է, կենթանի օրգանիզմ է։ Ոչ թե քարե տաճարը ես նկատի չունեմ։ Քրիստոսի եկեղեցին արդեն 2000 եւ ավելի տարիներ կա, ապրում է։ Մարդիկ նահատակվում են հանուն այդ հավատքի, հանուն Քրիստոսի։ Մարդիկ ստեղծագործում են, մարդիկ արարում են, մարդիկ աղոթում են, երկրպագում են, պաշտում են Քրիստոսին։ Սա ամենակարևոր վկայությունն է, որ Քրիստոս հարություն է առել։ Կիրակի օրը դուք ասում եք հրյա ավանդույթի մեջ, որ շաբաթ այդքան խստորեն ու այդքան հստակորեն դրված օր էր։ Այդ ինչ պիտի տեղի ունենար դրանից ավելի կարևոր, որ շաբաթը փոխվեր կիրակիի։ Ինչքան ավելի կարևոր իրադարձություն պիտի տեղի ունենար, եթե դա հարությունը չէր ուրիշ ինչ։ Հաջորդ հանգամանքը նոր կտակարանը հենց ինքը իր ամբողջ բովանդակությամբ վկայում է Քրիստոսի հարության մասին։ Առաքյալները նույնպես վկայում են Քրիստոսի հարության մասին։ Ասենք ինչ եք պատկերացնում,
Միթե հնարավոր էր, եթե առաքյալները կեղծ էին վկայում, առաքյալները չէին տեսել հարության Քրիստոսին, ասենք թե չէին տեսել, իրանց կյանքը կտային այդ քարոզչության համար, կնահատակվեին այդ քարոզչության համար, հորինված կամ կեղծ վարդապետության համար ոչ մեկ իր կյանքը չէր տա, բայց առաքյալները հանուն հարուցյալ Քրիստոսի, որ իրենք տեսել ու հավատացել են, իրենց կյանքը տվեցին, եւ առաքյալները ոչ միայն իրենց խոսքով, այլ նաև իրենց կեցվածքով, իրենց նահատակությամբ վկայում են, որ այո Քրիստոս հարություն է առել։ Շատերը դեռ շարունակում են ասել Թափուր գերեզմանն էլ վկայություն է, որ Քրիստոս հարություն է առել, թեև այն ժամանակվա սուտը, որ հորինեցին քահանայապետները, մինչև այսօր էլ երբեմն շարքվում է ասելով, որ եկան եւ աշակերտները Քրիստոսի մարմինը գողացան։ Եթե նույնիսկ այդպես է, առաքյալները եկան եւ գողացան, ելի կեղծ ուսմունք է դառնում քրիստոնեությունը։ Եվ գոնե առաքյալները գիտեն, որ իրանք մի հատ մեծ կեղծիքի մասնակից են։ Կեղծ ուսմունքի համար կրկին առաքյալները չէին նահատակվի երևից կյանքը։ Այսինքն անիմաստ էր գողանալ առաքյալների կողմից այդ Քրիստոսի մարմինը։ Կամ ասում են հրյա ղեկավարները գողացան, մեղքը գցեցին աշակերտների վրա։ Սա էլ անհեթեթություն է, որտեղ երբ որ Քրիստոսի աշակերտները հայտարարեցին, որ մեր Տերը հարություն է առել, հենա քահանայապետները կբերեին մարմինը, ցույց կտային, կասեն, տեսեք, որ սուտ են ասում։ Այսինքն գողանալու փաստը բացառվում է, ոչ աշակերտների կողմից, ոչ էլ քահանայապետների կամ զինվորների կողմից հրյա։ Կամ մեկ այլ տեսակետ, որ ասում են, ինչը ամենաաբսուրդն է, իհարկե, ասում են, չէ՞ մյուս բոլոր տեսակետներն էլ абսուրդ են, բայց ասում են, թե իբր թե Քրիստոս իրականում չի մեռել, խաչի վրա պարզապես Քրիստոս ուշագնաց է եղել, հետո այդպես դրել են գերեզմանը, հետո գերեզմանում ուշքի է եկել, ասենք պատկերացրեք, այդքան չարչարանքներ, այդքան ու խաչելության վերքերով մարդը ուշքի է գալիս, ինքը իր վերքերը խնամում է, այդքան ուժ է գտնում իր մեջ, հետո գերեզմանի քարը գլորում, դուրս է գալիս ու թաքնվում է։ Ասենք, ինչպես է հնարավոր այս պատկերը ես անկեղծորեն տրամաբանորեն նույնիսկ հնարավոր չէ հասկանալ։ Միակ բանը, որ բացատրում է, թե ինչու է այդ գերեզմանը թափուր, այն է, որ Քրիստոս իրականում հարություն է առել։ Եվ ամենամեծ հրաշքը Քրիստոսի կյանքի եւ մեր հոգեվոր կյանքի հենց այս է, երբ որ Քրիստոս էլ ակնարկեց, չէ, ասես չար ու շնացող սերունդը նշան է ուզում, բայց նշան չի տրվի, բացի Հովնան Մարգարեի նշանից։ Քրիստոս նկատի ուներ իր հարությունը, սա մեծագույն հրաշքն էր, որ տեղի ունեցավ աշխարհում, որովհետև այսօր էլ շատ հաճախ մարդիկ Քրիստոսի հրաշքներին անդրադառնալով ասում են, ինչի այսօր հրաշք տեղի չի ունենում, ինչի այսօր այն ժամանակվա պես այդ նույն հրաշքները կամ նմանատիպ հրաշքներ տեղի չեն ունենում։ Իրականում, գիտեք, մենք ենք որոշում մեր կյանքի ընթացքում ինչն է հրաշք, ինչը հրաշք չի։ Ըստ էության, եթե մենք ուզում ենք հավատալ այդ հրաշքներին, մեզ համար հրաշքներ կան։ Այդ ոնց է, երբ որ հարցը վերաբերում է մեր անձնական կյանքին, միշտ էլ հրաշքներ տեսնում ենք, երբ որ մենք պիտի գնանք մի հատ քննության, որ գիտենք բարդ քննություն է, վախենալով, դողդղալով գնում ենք, ինչ որ կերպ այդ քննությունը հանձնում ենք, ասում ենք հրաշք տեղի ունեցավ։ Դա մեզ համար հրաշք էր։ Բայց ոնց է այս դեպքում սա հրաշք, այս հրաշքը կա։ Կամ երբ որ մեկը կիսաքանդ կամ հնամաշ մեքենայով մի կետից մի կետնա գնում, ասում ենք հրաշք կլինի, որ հասնի այդ տեղը։ Եվ մարդը հասնում, ասում ենք հրաշք տեղի ունեցավ։ Այնպես որ հրաշքներ միշտ լինում են, նայած թե մեր հայացքը ինչպիսին է այդ հրաշքին, մենք ինչպես ենք այդ հրաշքը գնահատում, կամ ինչն ենք հրաշք համարում առհասարակ, կամ ինչ ենք ուզում այդ հրաշքից։ Հրաշքը նրա համար չի, որ Աստծուն փորձես ու նստես հնամաշ մեքենան, մի կետից մի կետը գնաս, փորձես, տեսնես տեղ կհասնես, թե չէ, հենց եթե տեղ հասնես, ուրեմն Աստված կա, ուրեմն հրաշք տեղի ունեցավ եւ Աստված կա։ Հրաշքը սրա համար չէ։ Շատ հայտնի ճշմարտություն է, որ հավատքից է ծնվում հրաշքը եւ դրա համար Քրիստոս սովորեցրեց, որ անհավատ սերնդին հրաշք չի տրվի։ Ամենամեծ հրաշքը մեր կյանքի այդ Քրիստոսի հարությունն է եւ որքանով որ մենք
ուշադիր նայենք բոլոր հրաշքներին, որ Քրիստոս գործեց, այդ հրաշքների մեջ միևնույն է, կա օրինակ, կան հրաշքներ, որ բացատրել հնարավոր է, տրամաբանորեն հնարավոր է բացատրել, միանշանակ հնարավոր է, օրինակ ասենք կարմիր ծովով հրեաների անցնելը, միանշանակ հնարավոր է դա բացատրել, այդտեղ հրաշքը ինչ էր, որ ծովը բացվեցի, հրաշքը այն էր, որ հրեաները կարողացան ճիշտ հաշվարկել բնակլիմայական պայմանները, քամիների ուղղությունը եւ ճիշտ պահի անցնել այդ հատվածով։ Եվ հաշվարկը այն հրաշքն էր, որ այնպիսի հաշվարկ արեցի, որ իրանք անցան փարավնի զորքը մնաց ջրերի տակ։ Հրաշքը դա էր, որ իրանք ճիշտ հաշվարկ արեցին։ Գուցե Աստված իրենց օգնեց այդ հաշվարկի մեջ, չգիտեմ։ Բայց այստեղ հրաշքը այն չէ, որ ջրերը ինքն իրան այսպես պարզապես այդ քամիների հոսանքը ճիշտ հաշվարկեցին իրան։ Դա միշտ կրկնվող իրողություն է Կարմիր ծովում։ Բայց կան հրաշքներ, որ բացատրել հնարավոր չէ, օրինակ ասենք Ղազարոսի հարությունը։ Տրամաբանորեն ոչ մի կերպ չես կարող բացատրել։ Ասենք, բայց իրականում խնդիրը նա, որ կոնկրետ առանձին հրաշքների քննությամբ չէ, որ մենք որոշում ենք, այս հրաշքը կա թե չկա։ Խնդիրը ընդհանուր հրաշք որպես երևույթին անդրադարձն է յուրաքանչյուրից եւ հրաշքը առաջին հերթին եւ ամենակարևորը Աստծո նկատմամբ հավատքի մեջ է։ Եթե մենք հավատում ենք Աստծուն, ուրեմն մենք կասկածի տակ չենք դնում, որ Աստված հնարավոր է, որ որևէ հրաշք մեր կյանքում գործի։ Ու երբ որ մենք հավատում ենք Աստծուն եւ մենք գործակից ենք Աստծո, մենք Աստծո հետ ենք ստեղծում մեր կյանքի հրաշքը։ Իսկ ամեն օր մեզ տրված է մեր կյանքը հրաշքի վերածել։ Ով է մեզ խանգարում։ Մենք այնքան առիթներ ունենք մեր կողք այդ հրաշքները տեսնելու։ Ամեն վայրկյան, ամեն րոպե։ Ու մենք անպայման ուզում ենք երկնքից մի աստղ ընկնի, որ մենք ասենք հրաշք էր։ Բայց ամենակարևորը այն է, որ մեր կյանքում տեղի ունեցող հրաշքներին մենք ինքներս մասնակից լինենք, նույնիսկ համահեղինակ լինենք Աստծո այդ հրաշքներին, այդ հրաշքը մերը դարձնենք։ Ինչքան հրաշալի է, չէ, երբ որ ինչ-որ մեկին սիրում ես պարզապես, չէ, որ դա էլ հրաշք է և ամենամեծ հրաշքը մեր կյանքի։ Ինչքան լավ է, ինչքան հրաշալի, երբ որ մի բան անում ես ու ստացվում է այնպես, որ դու ուզում ես, կամ դու երազում ես, դա էլ հրաշք է։ Երանի թե մենք հրաշքին այսպես վերաբերվենք և հավատացեք, թե ավելի ճիշտ պատկերացրեք, թե մեր կյանքը ինչքան կարող էր փոխվել, եթե ամեն մեկս կարողանայինք օրվա մեջ մի հրաշք գործեինք։ Իրականում մենք գործում ենք այդ հրաշքները, բայց չենք տեսնում, չենք գնահատում։ Խոսքս նրա մասին չէ, որ ինչ-որ մի հատ հրաշք գործենք, ասենք, այ ես գործեցի, դրա մասին չէ։ Այդ հրաշքը գործենք ու ասենք փառք Աստծո։ Եվ ժպտանք Աստծուն, ժպտանք աշխարհին, ժպտանք մարդկանց։ Այսա կլինի մեր ամբողջ կյանքը կվերածվի իրական հրաշքի, որտեվ Սուրբ գրքի մեջ նկարագրվող հրաշքները նպատակ չունեն ինչ որ մեկի հեղինակությունը բարձրացնելու կամ ինչ որ մեկին հարստացնելու։ Քրիստոս երբեք հրաշք չգործեց, որ իր հեղինակությունը ավելի բարձրանա կամ ինքը ավելի հարուստ դառնա։ Քրիստոս երբեք նման բանի համար հրաշք չգործ։ Եթե տենց լիներ, Քրիստոս հենա անապատում սատանայի առաջարկած այդ փորձություններին ուղղակի կհետևեր եւ բոլորը կզարմանային իրենով։ Հետևաբար ոչ մարդկային տրամաբանությունը շատ հաճախ, ոչ գիտությունը, հրաշքները բացատրել, թե ինչի է տեղի ունենում այս կամ այն հրաշքը լիարժեքորեն բացատրել չի կարող։ Բայց մենք մեր հավատքով կարողանում ենք ոչ միայն բացահայտել, այլ մեր կյանքը վերածել հրաշքի։ Իսկ մեծագույն հրաշքը հենց այն էր, ինչ որ այսօրվա ընթերցված հատվածում ձեր առաքելության մեջ եղեք, ձեր առաքելությունը իրականացրեք, այն ինչին յուրաքանչյուրս կոչված ենք, եւ միշտ հիշեք, որ Աստված ձեզ հետ է։ Ամեն մեկս մեր գործն ենք անում, եւ Աստծո ձեռքը բռնած մասնակից ենք բոլոր այն հրաշքներին, որ Աստված մեր կյանքում կարող է գործել։ Իսկ ով է մեզ խանգարում։ Մեր բողոքելը,
մեր տրտնջալը, մեր անպատասխանատվությունը, անտարբերությունը, սա է որ մեզ խանգարում է։ Ուրիշ բան մեզ չի խանգարում։ Ուրեմն կարևոր է որ մենք երբեմն կարողանանք նաև անդրադառնալ մեր կյանքին եւ մեր այս կեցվածքին, ես նորից եմ ասում, ամենահաճախ, ամենաշատ տարածված արատավոր երևույթը, որ մեզանում արմատացած այդ անպատասխանատվությունն է։ Հոգևոր կյանքի մասին։ Գուցե ուրիշ բնակավարներում, ասենք մեր աշխատանքի մեջ, ուսման մեջ դրսևորենք պատասխանատվություն։ Հոգևոր կյանքում առավել եւս պետք է պատասխանատվություն։ Այստեղ ամենամեծ խնդիրը մեր թերացումների այդ անպատասխանատվություն։ Ոչ միայն, բայց ամենաշատը, որ մենք տեսնում ենք, այդ անպատասխանատվության մեջ է։ Ի վերջո մարդը պետք է պատասխանատվություն վերցնի իր կյանքի համար, թե ոչ։ Ուրեմն պետք է որ վերցնենք։ Իսկ ի՞նչն է մեզ խանգարում։ Առավել եւս, եթե մենք գիտենք, որ Քրիստոս միշտ մեզ հետ է։ Վախենալու ոչինչ չկա ուրեմն։ Վերցնենք այդ պատասխանատվությունը, որտեղ էլ որ կդժվարանանք, Աստված հաստատ մեզ կօգնի։ Այսքան է այս հատվածի հետ կապված, եթե ունեք հարցեր, խնդրեմ։ Տեսեք, անապատում փորձությունների ժամանակ երեք փորձություն, չէ, ասեց քարը հաց դարձրու, աշտարակից քեզ գցի եւ երկրպագիրից, նայեք, եթե քարը հաց է դարձնում, սա առիթ է, որ այսինքն նյութական կյանքը ապահովելու այդ միջոցն է, որով որ Քրիստոս կզարմացներ բոլոր մարդկանց։ Այսօր ում հետաքրքիր Այնտեղ դա արեց հավատացյալների համար, այստեղ բոլորի համար, ամբողջ աշխարհի համար, որոնք որ երբեմն նաև չէին հավատում Քրիստոսին, այսինքն Քրիստոս անհավատների Աստծուն փորձելու համար երբևէ հրաշք չգործեց։ Հիմա նույնը աշտարակից ցած գցել, ասում է գցիր, իսկ ամենաշատ մարդաշատ վայրը Երուսաղեմում եւ Սողոմոնի տաճարներ եւ այդ տաճարի աշտարակից եթե Քրիստոս իրեն ցած գցեր ու տեսնեին թե ինչպես որ ինքը չի ընկնում, չի վնասվում, հրեշտակները իրենց թևերի վրա պահում են, մարդիկ պիտի զարմանային, զարմացներ ամբողջ աշխարհին եւ բոլոր այն ուխտավորներին, որ այդ պահին Երուսաղեմի տաճարում են։ Այսինքն հրապարակայնորեն ու ցուցադրաբար կատարվող հրաշքների մասին է խոսքը։ Կան ուրիշ հարցեր։ Եթե չէ, այստեղ 1-2 հարց ունենք մեր հետևորդների կողմից ուղարկված։ Աստվածաշունչ կարդալն ու Աստծո պատգամներին հետևելը բավարար է Աստծո ընտրյալ դառնալու համար։ Կարծում եմ, որ այսպես միանշանակ այս հարցին պատասխանել դժվար է եւ այսպես 1-2 բառով ոչ, միանշանակ ոչ։ Այստեղ պետք է այս շարքում ավելանա նաեւ պատարակներին մասնակցությունը։ Շատ կարեւոր է։ Մարդը կարող է Սուրբ Գիրք կարդալ, կարող է անգիր իմանալ պատգամներին նույնիսկ փորձի հետևի ուժերի ներածի չափով, բայց առաջին պայմանը Սուրբ պատարակներին մասնակցությունն է, Քրիստոսի հետ ապրելն է, այդ իմացած Քրիստոսի ներկայությունը կյանքում ունենալն է, սա ամենակարևոր պայմանն է։ Գուցե այս դեպքում, եթե այս շարքին ավելացնենք Սուրբ պատարակը, հետո Աստվածաշունչ կարդալն ու պատգամներին հետևելը, ենթադրում եմ, որ չգիտեմ, բավարար է թե ոչ, բայց գոնե այս դեպքում հնարավոր է զգալ ոչ թե Աստծո ընտրյալ, այլ որ դու այդ առաքելության մեջ ես։ Հնարավոր Եթե կա այնպիսի իրավիճակ, որ մարդը գտնում այնպիսի տեղանքում աշխարհագրական դիրք այնպիսին է, որ չկա պատարակներ, եկեղեցիներ, որ ուրեմն մարդը պիտի բավարարվի այնքանով, ինչքանով իր ձեռքի տակ ունի բնականաբար։ Այստեղ բնականաբար հասկանալի է, որ մարդը ունի ձգտումը, ցանկությունը, բայց տարբերակ չկա հաղորդություն ստանալու, բայց այսօր գիտեք աշխարհը այնքան է փոքրացել, ոչ չափսերի առումով, հնարավորությունների առումով, որ չեմ կարծում, որ այդպիսի անկյուն, չեմ ասում չկա ընդհանրապես, գուցե կա, շատ ավելի քիչ գուցե հիմա, քան ասենք 10-20 տարի առաջ, բայց միշտ էլ ելք կա հնարավոր ինչ-որ ելք գտնել։ Երևի թե այսքանը, հա? Հանա ջան։
ծուլության մեջ, անտարբերության մեջ, հիմնականում դա ծուլությամբ է բացատրվում, որտեղ երբ որ մարդը չի ուզում ինչ-որ բան անի, հավես չունի, երևի թե, այսինքն նայած, հետո գիտեք շատ կարևոր է, թե ճիշտ ասած ինչ իրավիճակ է, որտեղ այդ անպատասխանատվությունը դրսևորվում, այստեղ ես շատ ընդհանուր եմ ասում ծուլությունը, շատ ընդհանուր ձևակերպում է, բայց ամեն դեպքում այդ ամենատարածված պատճառն է, ծուլությունը ամենատարածված պատճառն է հոգևոր կյանքում անպատասխանատու լինելու։ Եթե մենք հիմա նստենք ու թվարկենք, թե ինչ պիտի անի, որ ծույլ չլինի կամ ծույլ չհամարվի, այդ շարքը շատ է։ Բնականաբար այստեղ պետք չի ակնկալել, որ այստեղ կոնկրետ ես ցուցումներ կտամ, կոնկրետ աղոթք, օրվա մեջ այսքան ժամ կամ այսքան անգամ եկեղեցի գնալ, ամեն մարդ ինքը թող որոշի։ Իր հոգևոր կյանքը, գիտեք, հոգևոր կյանքը այնպիսի իրականություն է, որ դա մի տարածություն է, որ պետք է լցվի։ Մեր ամբողջ գործը այն է, որ մեր հոգևոր կյանքը մենք լցնում ենք։ Հիմա ինչով եւ ինչքան, այդ արդեն յուրաքանչյուրս ենք որոշում։ Իսկ հոգևոր կյանքը պետք է լցնել ոչինչ չխնայելով, լավագույնը տալով։ Հիմա ամեն մարդ թող որոշի իր լավագույնը որն է։ Աղոթենք։ Պահպանյաց մեզ Քրիստոս Աստված ընթովանյավ սուրբ եւ պատվական խաչիկո փրկյա ազատյա հերևելի եւ հաներևույթ թշնամվույն արժանավորյա գոհությամբ փառավորել սայր եւ զորթի եւ սուրբ հոգի այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն Աստված ձեզ հետ